Թույլ տվեք անդրադառնալ մի քանի թեզերի։ Վահագն Ալեքսանյանը այստեղից հայտարարում է, ասում է, եթե դուք Իրանի ու Վրաստանի նկատմամբ չունեք նույն վերաբերմունքը, ինչ որ Թուրքիայի եւ Ադրբեջանի, դա նշանակում է, որ ձեր հայրենասիրությունը թելադրված է Ռուսաստանի կողմից։ Նոր դարակազմիկ թեզը, որը առաջ են քաշում ընդդիմությանը մեղադրելու։ Տեսեք, ինչ է ասում իշխող ուժը։ Ասում է, եթե դուք աշխարհի մյուս պետությունների, ձեր հարևանների, այդ թվում նաև եղբայրական պետության նկատմամբ չունեք այն նույն վերաբերմունքը, ինչ որ ձեզ ցեղասպանած պետության նկատմամբ, Արցախում էթնիկ զտում իրականացրած պետության, ուրեմն նշանակում է, ձեր հայրենասիրության մոդելը թելադրվում է Ռուսաստանի կողմից։ Ինչ են առաջարկում այս մարդիկ փաստորեն։ Ասում են, Թուրքիան ու Ադրբեջանը Հայաստանի համար նենց պետություն է, ոնց որ Վրաստանը եւ Իրանը։ Ոչ մի տարբերություն։ Ասում են, ու չեն հասկանում մենք ինչ խնդիր ունենք տեղ։ Մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, Թուրքիան աշխարհի միակ պետությունն է, ով ցեղասպանել է այս ազգին, ու մինչև հիմա չի ընդունում այդ ցեղասպանությունը, ու մինչև հիմա շարունակում է այդ քաղաքականությունը, ու մինչև հիմա հերոսացնում է այդ ցեղասպանությունը իրականացնողներին։ Ադրբեջանը այն պետությունն է, ով այդ քաղաքականությունը կրկնել է Արցախում ու շարունակում է այդ քաղաքականությունը։ Ու այս երկու պետությունը ասում են, մենք մի ազգ ենք, երկու պետություն։ Ու հա մեր ու ձեր տարբերությունը, այլընտրանքը նաև այդտեղ է արտաքին քաղաքական, որ ասում ենք, մենք մեր արտաքին քաղաքական օրակարգի, հայեցակարգի հիմքում պիտի հենց էս նաև դնենք։ Այո, տարբեր վերաբերմունք պիտի ունենանք մեզ ցեղասպանած պետության ու այդ ցեղասպանության հետ չառերեսվողի հետ։ Դուք ինչ եք առաջարկում։ Ասում եք, Իրանը ու Թուրքիան նույնն են։ Ինչի ոնց որ Թուրքիային եք վերաբերվում, Իրանին չեք վերաբերում։ Այստեղից ու այստեղից ավելի լավ էլ ոնց բան արվի։ Այդ Թուրքիան է մեզ ասում, բայց ի՞նչ է մեր մեջ տեղի ունեցել, որ մենք բոլորի նման հարևաններ ենք։ Այս, այսինքն, ցեղասպանությունը չն, եթե ձեր ընտանիքի հետ տենց դժբախտություն պատահեր, այն հարևանը, ով ձեր ընտանիքի հետ տենց է վարվել, դուք իր հետ նենց կվարվեիք, ոնց որ ձեր մնացած հարևանների, այդ ոնց է հենց ձեր շահերին է վերաբերվում, կոստյում լինի, նյութական շահ լինի, անձնական որևէ բան լինի, դուք թշնամիներ եք դառնում նրա նկատմամբ, ով ձեր նկատմամբ թեորական սպառնալիք կարա բան անի, հենց ազգի շահերին է վերաբերում, չէ ինչ, մոռանանք, հաշտվենք, բան անենք, չխոսենք դրա մասին, որ լավ լինենք։ Ի վերջո, եթե Թուրքիայի ու մեր կոնֆլիկտը, ոնց որ դուք եք ասում, մեր պատճառով է, մենք պիտի փոխենք մեր պատմությունը, մենք պիտի փոխենք մեր ընկալումը, մի հատ ինձ կբացատրեք, Թուրքիան ինչի խնդիր ունի իր բոլոր հարևանների հետ։ Կիպրացիների հետ էլ կիպրացիների պատճառով է, հույների հետ հույների պատճառով է, Սիրիային չի մտան, սիրիացիների պատճառով է, կարող է ամեն դեպքում ձեր թեզը թուրքական թեզ է ու մեր պատճառով չի այդ կոնֆլիկտը, իրանց պատճառով է։ Հաջորդը, ասում է Քրիստինե Վարդանյանը, ասում է, այս թուղթը ոչ մի բան է։ Ոչ մի բան չեմ ասում, ասում եմ վտանգավոր բան է, եւ կրկնում եմ հայտարարությունները, որոնք մենք արել ենք, ու պարզ բան ենք ասում, շատ պարզ բան ենք ասում, ասում ենք, այդ թղթով մի խաբեք, որ խաղաղություն եք բերել, մի խաբեք, որ խաղաղություն եք բերել այդ թղթով։ Ասում է, մի տարի է չեն կրակել, ուրեմն խաղաղություն է, սուտ եք ասում։ Մի տարի, 5 տարի չկրակելը չի նշանակում, որ խաղաղություն է, չի նշանակում, որ խաղաղություն է։ Ինչպես 2020-ից առաջ չկրակելը կամ քիչ կրակելը չէր նշանակում, որ 2020-ը չի լինելու։ Ասում է, զոհը չենք ունեցել։ Ես հիմա եկեք այդ պաշտոնական զոհերը իրոք հանենք, տեսնենք ում օրոք ավելի խաղաղ եղել, ում չէ։ Ես գիտեմ երկրորդ նախագահի կառավարման տարիների պաշտոնական թվերը՝ 10 տարում 92 զոհ։ Ձերը կարա՞ք հանենք, տենանք 7 տարի եք, քանի տարի եք, քանի զոհ եք ունեցել։ Հիմա ինտերվալներով 7 օր ավել չեն կրակել, ուրեմն նշանակում է խաղաղություն է, տենց եք այդ խաղաղությունը պատկերացնում։ Ես ավել էի առաջ գնամ, ինձնից հետո 3-4 ԿՊ-ական խոսելու են, պարզ հարցեր ենք ձեզ տալիս։ Ասում ենք, եթե ասում եք խաղաղություն եք բերել, բացատրեք մի հատ, Ադրբեջանը ինչ ա զիջել, եթե բանակցություններ են, որտեղ բանակցությունների առաջին տարը փոխզիջում ա նշանակում։ Բացատրեք, խնդրում եմ, բացի այն եղածից, որ ազգեր, պետությունները անդամակցելով ՄԱԿ-ին ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, հրաժարվում են միմյանց նկատմամբ ագրեսիա կիրառելուց, ինչ լրացուցիչ մեխանիզմ եք բերել, որ այդ խաղաղությունը ամրապնդում է։ Ընդհանրապես ինչ ա զիջել Ադրբեջանը։ Էս սրան կարա՞ք պատասխանեք, Դաշնակցությանը հոգեվերլուծություն, ինչ ուզում եք արեք, կգաք, հեսա նախկիններ, ներկաներ, հատկապես վստահ եմ դուք։ Կարա՞ք էս հարցերից մեկին անդրադառնաք։ Զուգահեռ չեմ ասում, 9 րոպեն նվիրեք նրան, ինչքան վատն են նախկինները ու Դաշնակցությունը ձեր համար։ Մի րոպեն կարա՞ք պատասխանեք այս հարցերին։ Վերջը ձեր ստորագրած թղթից ենք խոսում։ Դաշնակցությունը չի այս բանի քննարկման առարկան։ Ժողովրդավարության մասին։ Ձեր դեմքը, այդ որ հպարտանում եք, որ ընդդիմադիր համայնքապետեր կան։ Ժողովուրդ ջան, կարանք հասկանանք, Գյումրու ընտրությունների հետ ինչի եք այսքան անհաշտ։ Ի՞նչ ա տեղի ունեցել։ Գյումրու համայնքապետին մենք չենք նշանակել։ Ընտրվել է այդ մարդը։ Լավ, ըստ Էմմա Պավլյանի չի ընտրվել հերոսաբար։ Բա ո՞րն է ձեր ընտրությունը։ Մինչև ՔՊՀ-ական չլինի չի ընտրվում։ Հա, տենց է այս ժողովրդավարության բաստիոնում։ Մինչև ՔՊՀ-ականը չընտրվի, դա ընտրություն չէ, կեցցե ժողովրդավարությունը։ Ֆյուրերները։ Հիմա ի՞նչն է խնդիրը, ես չեմ հասկանում։ Գյումրու համայնքապետին մենք չենք նշանակել, դժգոհ եք, որ ձեր այլընտրանքը կոմունիստներն են։ Բա ձեզ, բա դուք տեղ մեղք չունեք։ Կարող է ձեր խնդիրն է դա, որ մարդիկ այնքան եք այստեղ հասցրել, որ ձեր այլընտրանքը տեսել են կոմունիստների մեջ։ Կարող է դա ձեր խնդիրն է։ Եկե մեզնից ինչ եք պահանջում, ես կարամ ձեզ հասկանամ։ Ասում է, ասեք մինչև ժամը 6-ը, եթե չասեք, որ դուք ուխտ չեք, ուրեմն դուք ուխտ եք։ Հետո ասենք ինչքան պիտի, ով կարա մի հատ պահանջ ներկայացնի բանը ինքնիշխանությանը հարցականի տակ դնելու համար։ Ես կարամ 100 հատ հայտարարություն անեմ, ձեզնից սկզբունքային 600 անգամ ավելի շատ ինքնիշխանություն բառը օգտագործեմ։ Ոչ, մեր քաղաքական ուժը ոչ մի ծրագիր չունի Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը կասկածի տակ դնելու, որևէ այնպիսի կազմավորման մաս դարձնելու, որ կարա հարցականի տակ դնի։ Բայց իմ խոսքերից ավելի գործերն են խոսում։ Օրինակ, այն ժամանակ, երբ որ իմ ուժը կոալիցիոն կառավարություն ա եղել, Երևանից երբ որ հարավ ենք գնացել, մենք ինչ երկրի դրոշ ասես չենք տեսել։ Հիմա դուք տեսել եք մեր երկրում ինչ ա կատարվում։ Ինքնիշխանություն նշանակում է առաջին տարի ինքնիշխանության, սեփական տարածքի նկատմամբ վերահսկողություն ունենալ։ Հիմա դուք ինքնիշխանություն եք պահպանել։ Երևանից գնում ենք հարավ, Ռուսաստանի դրոշ, Իրանի դրոշ, Ադրբեջանի դրոշ Սյունիքում, ես ինչ ասում եմ Սյունիքում, հեսա էլի եմ ասել, երևի Ամերիկայի դրոշ էլ կբերեք ու բացականչում ենք ինքնիշխանությունից։ Այդ ինքնիշխանությունը այդ ինչ պոզով պոչով կենդանի ա, մի հատ կնկարագրեք։ Կարող է ինքնիշխանությունը հակադիր ա նրան, որ քո երկրի տարածքում թշնամական զորքեր չկան։ Այդ դուք այնքան ինքնիշխան եք, ժողովուրդ, որ ձեզ արդեն արգելվել է ու դուք չեք օգտագործում գերի բառը միջազգային ամբիոններից։ Այ ինքնիշխաններ ջան, մի հատ կբացատրեք, եթե տենց ինքնիշխան եք։ Ինչ է նշանակում գերի կարճ բառի փոխարեն օգտագործել երկարամյա կոնֆլիկտի արդյունքում անազատության մեջ հայտնված անձինք։ Էս գիտեք ինչին է նման, այն որ պետությունները հրաժարվում էին ցեղասպանություն բառը օգտագործել, չէին ուզում, սենց ինչ ասես ասում էին, ցավալի իրադարձություններ, ողբերգական դեպքեր։ Էս երկար նախադասության փոխարեն հայ ռազմագերիներ չեք կարողանում ասել, երբ որ էս ամբիոնից ձեր թեկնածուները չասեցին դա, մեզ թվաց պատահականություն ա, անգամ հիմարություն ա, երբ որ ՄԱԿ-ի ամբիոնից դուք չեք ասում, հարց է առաջանում, արգելված ա ձեզ գերի բառը օգտագործել։ Իսկապես էս երկար նախադասության փոխարեն գերի բառը չեք կարողանում օգտագործել։ Սրբուհի Գալյանը հայտարարում է, որ հանցագործությունների առումով մենք բարելավում ունենք։ Միայն միայն վերջի տարիներին հրազենի գործադրմամբ հանցագործությունների վիճակագրությունը 2023-ին 44, 2024-ին 68, 2025-ին 72։ Իսկ գիտեք ինչ է նշանակում, որ ամեն շաբաթ հրազենի գործադրմամբ մարդ է, հանցագործություն է տեղի ունենում։ Դուք ինչ եք սրա նկատմամբ, ոնց եք սրա դեմ պայքարում։ Հերոսաբար հետապնդում եք ընդդիմադիրներին։ Գաղտնալսել, չգիտեմ, հետևել, ինչ ասես։ Էս են ձեր ամբողջական իշխանությունն եք, էսի ձեր հնչող հարցերի մի մասն են, կարաք սրան պատասխանեք։ Այն Դաշնակցությանը դեմ ուղղված արշավին զուգահեռ, էդի արեք, գործա, հանձնարարությունա, եկել է արեք, բայց էս դուք սրա համար պատասխանատվություն ունեք, ձեզ չեն ընտրել, որ Դաշնակցության դեմ պայքարեք, առնվազն դուք այդ պլատֆորմով չեք գնացել, հա, ընտրել են, որ Դաշնակցության դեմ պայքարեք, Արման Եղոյան, նախընտրական ծրագրում դա գրեք, թուրքերը, Արման Եղոյանը ինձ ասում է, մեզ ընտրել են, որ Դաշնակցության դեմ պայքարենք, այդ հայ ժողովուրդը տենց ընտրություն ա տվել, ես շնորհակալ եմ անկեղծ, նախ մի ընդհատեք, հեսա գալու եք, հեսա գալու եք, ստեղից կպատասխանեք, մի ընդհատեք, մի ընդհատեք, հասկացաք, կգաք ստեղից կասեք, ես վստահ եմ, որ Էրդողանը եւ Ալիևը ձեզ ընտրել են, որ Դաշնակցության դեմ պայքարեք, շնորհակալություն անկեղծության համար, վստահ եմ դրանում երկընտրանք չկար։ Վերջում Հայկ Կոնջորյանին հատկապես, Հայկ Կոնջորյանին հատկապես, այստեղից ամենացիտված գիրքը, որի համար ես շատ ուրախ եմ, շատ սիրում եմ այդ գիրքը, Քաջազնունու «Դաշնակցությունն այլևս անելիք չունին»։ Ժողովուրդ, դուք այդ գրքի վերնագիրը կարդալուց բացի գիրքը կարդացել եք։ Բերեմ տամ ձեզ օրինակը կարդաք։ Դուք գիտեք այդ գիրքը ինչի մասին է, թե մենակ հիմա ոնց որ վերնագրերն են կարդում, էդ եք կարդում։ Դուք գիտեք Քաջազնուն ինչի մասին է գրել։ Քաջազնուն գրել է, որ բոլշևիկները եկել են, խորհրդային կարգեր են, անում են այն, ինչ մենք պիտի անեինք, Դաշնակցությունը այդ պայմաններում էլ առաքելություն չունի։ Մեր ու Քաջազնունու կոնֆլիկտը էդ ա եղել, որ ասել ենք չէ, հակառակը։ Այդ կարգերը պիտի փոխենք։ Ավարտեք։ Անկախ պետությունից ավելի բարձր բան մեր համար չկա ու մենք առաքելություն ունենք։ Կարդացեք մի բանը միջև խոսելը։ Շնորհակալություն։ Լռություն դալիճ։ 00, այ, ուզում եմ ասել 004 բանը, շրջաբերականը, բայց լավ։ Կարդացել ենք 004 շրջաբերականը, գիտենք ինչ ենք ուզում։ Հասմիկ